Բարև ձեզ, բարեկամներ։ Օրը Կիրակի է, իսկ դա նշանակում է, որ բաց TV-ի ունկնդիրները սովորականի պես մեր տաղավարում սպասում են աստղաբան հոգեվան Լուսիա Հակոբյանին։ Նա արդեն Երևանյան տաղավարում է և մենք Մոսկվայից ուղիղ կապ ենք հաստատել հերթական անգամ տիկին Լուսիայի հետ։ Բարև ձեզ։ Բարի լինի օրը բոլորիս։ Հայաստանից Մոսկվա, Մոսկվայից Հայաստան, Ռուսաստան, ամբողջ աշխարհին բոլորն էլ մեզ նայում են։ Սկսենք Լուսնայի նորից։ Այո։ 10 օրեկան Լուսին էսօր և գտնվում է երկվորյակում Լուսինը։ Ինֆորմացիա, երկվորյակ ինֆորմացիա։ Էսօր մի քիչ բամբասկոտության նոր կլինի։ Այսօր շատերը կբամբասեն, աշխատեն մի քիչ։ Դա Լուսնից եմ ասում, ոչ թե 10 օրեկանից։ Լուսին ինչքան լինում է երկվորյակ նշանում, ինֆորմացիաները շատ են տալիս ու առնում։ Աշխատեք այսօր մի քիչ բերաները փակ պահեք, որ ձեր ասածները մարդիկ ճիշտ հասկանան։ Հետո կպտտվի, կգա կհասնի ձեզ, կասեք ես այդպես բան չեմ ասել։ Այսինքն խոսելուց առաջ մտածեք, արժե ես բանն ասել, թե ոչ, հետո կսկսեք ձեզ հակասել։ Տեսեք ինչ հետաքրքիր է, ոչ մի բանը բնության մեջ պատահական ավելորդ չի լինում, ոչ մի բանը պատահականություն չկա բնության մեջ։ Մայիսի 25-ից Յուպիտեր մոլորակը կմտնի, կլինի երկվորյակ համաստեղությունում, արդեն մարդկանց կարգավիճակը փոխվելու է։ Հետո մարտին ու ապրիլին խավարումներ է սպասվում Լուսնի և արևի խավարում, 4 խավարում կա այս տարի։ Ինչքան հիշում եմ, մարտի 25-ին է լինելու Լուսնի խավարում, ապրիլի 8-ին էլ արևի խավարում։ Հիմա հասցնենք ամեն ինչ անենք միջև խավարումը, որտեղ միշտ կրկնել եմ, խավարումը դա մաքրում է, սինտեզ է նշանակում, խավարման ժամանակ մեծ լուրջ գործերով զբաղվել չի թույլատրվում։ Հիմա ինչ որ մարդը, տեսեք Լուսինը 2-3 օրը մեկ նույն նշանում է լինում։ Եվ Յուպիտերն էլ, որ մայիսի 25-ին կփոխվի, էլի կլինի երկվորյակում։ Միշտ եմ կրկնել այդ բանը, ով ինչ անում է, պետք է կյանքում ունենա իմաստ ու նպատակ, աննպատակ, անիմաստ, ոչինչ չարվի։ Ես ուզում եմ մի փոքրիկ ստեղ մեջբերում անեմ, քանի որ շատ քննադատության բաներ ունեմ ես ինքս, շատ բաներ կա, որ ես չեմ հավանում ու բարձրաձայնում եմ։ Այդ մեր գուշակներ, պայծառատեսներն ու ովքեր այդ աշխատանքը օկուլտիզմով զբաղվում են, էզոտերիկան, միստիկան, շատ եմ ես քննադատում Հայաստանի, ռուսների մոտ էլ շատ կա, այնտեղ էլ ավանտյուրաները շատ կան։ Ես ամեն ինչում պետք է տեսնեմ արդյունք, եթե արդյունք չկա, ես քննադատեմ։ Դրա համար շատ բաներ կա, օրինակ կենթանակերպեր կա, որ նայում եմ հատկապես կարիչներին, ովքեր նոմիստիկ նշաններ են, հատմոգական նշաններ են, որ կտրուկ արգելված է որևէ գուշակի դիմել։ Իսկ շատերը դա չեն հավանում, իմ ասածը, իբր իրանց գրպանին կպնում են, որտեղ մարդիկ կան, որոնց չի կարելի դիմել, եթե նրանք գուշակներն էլ վատ բաներ են միշտ ասում, այդ մարդիկ ստրեսի մեջ կլինեն, շուրկը գա իրանց վրա։ Դրանք անհատական է, պետք չէ ընդհանուր վերցնել ու որ ամեն անգամ ասում են հերիքա կարիչների մասին վատ բան ասեց, ես վատը չեմ ասում, ես ճիշտ եմ ասում, ինչը որ իրականա դա եմ ասում ու միշտ ձայնա բարձրացնում այն մարդը, որ ինքը սխալ է։ 100,000-ավոր կարիչներ կան, ես էլ մտերյուն ունեմ, հրաշալի ընկերություն ենք անում, երբեք իրանք տենց վատ բան չասեցին, միշտ խոսում այն մարդը, որ ինքը ճիշտ չի։ Հիմա այսօր էլ տենց օրը, ահա, Լուսինը երկվորյակում, մայիսի 25-ից հետո ավելի աշատանալու այդ բամբասկոտությունը, ինքն իրեն հակասելը սուտ ինֆորմացիաները, հատկապես լրատվականի հետ կապված, որ ամեն անգամ ասել եմ, քիչ մտեք այդ Facebook, այդ հիմարությունները մի լսեք, որտեղ ամբողջ 23 թիվը, 22-ի վերջ 23, դեզինֆորմացիան շատ էր, որ հիմա Սյունիքը կտան, հիմա պատերազմ, հիմա Երևան, Հայաստան, կարծակվի, որ ես ամեն անգամ ասում եմ, չի լինի, տենց մի բան, ինչ ես ժողովրդին շշմացնում, մանիպուլացիա, դե հիմար են, ահագին քաղաքական գործիչներ, վելուցաբաներ էլ էին ասում պատերազմ կլինի, բայց ինչի չեղավ, այդ Ղարաբաղում, որ տեղահանացի, դա պատերազմ չէր,
մարդկանց, որ տեղը հանեցին, դա պատերաշտ չէր։ Սա տեզերքի կողմից արված ծրագիր է, ես նայում եմ ինչի մասնակիտարներ եմ նայում, չեմ նայում ոչ վերլուծաբան, ոչ էլ սովորական մարդու նման կամ քաղաքական գործիչ, որ ամենքը ենթադրություններով կարող են ինչ-որ բաներ խոսել, դա իրենց կորցնա, ես քիթս այդտեղ չեմ մտցնի, դա ինձ չի վերաբերվում։ Ես իմ մասնակիտորեն նայում եմ, որ պետք է Արցախի հարցը այդպես լիներ, ու մաքրվի է թողը, որ նորից վերադառնան մաքուր անարատ, որտեղ Արցախի հողը Սուրբ հողը համարվում, իր ջրով, իր բնությամբ, ամեն ինչով, բայց ահավոր ապականվելա տարիներ, տարիներ առաջ։ Այն ժամանակվանից, երբ որ շշում երկրաշարժ եղավ ու հրդեհներ եղավ շատ, դա միջև է սս պատերազմական մեր վիճակներ, 1800-1700 քանի թվականներից եղած պատմություններ եմ ասում դա։ Հիմա գանք լուսնային նորվա, 10 օրեկան լուսինը, շատ հետաքրքիր օրային ճառումով, որ ընտանիքի օրը համարվում, ընտանիքի սովորույթների, ես ամեն ինչում վերցնում եմ դրականը, ամեն ինչի լուսավոր կողմն եմ նա, մեդալը միշտ երկու կողմ ունի, ամեն ինչում նայում եմ դրականը, որտեղ ճիշտ չի, որ ասեն, ահա հիմա այս այս շրջան ամեն ինչը վատա, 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 լավն էլ նայեք, քանի որ արև գոյություն ունի։ Եթե մարդ ուզում է միշտ մթի մեջ տեսնի, սև լուսին տեսնի, սև լուսին տեսնի, այդպես միշտ էլ կտեսնի։ Ու էլի կուզենամ անպայման անդրադառնալ, որ շատ-շատ են ասում, որ այսօր է գալիս եմ տաքսիստն այդ բանը, ոչինչ չի փոխվել։ Ես զայրացա, իսկ ինչ պետք է փոխվի, ով պետք է փոխի, իսկ դու իրան ասել եմ, դու փոխվել ես, դու ինքդ փոխվել ես, որ ու ինչ-որ մեկից պահանջում ես, որ մի բան փոխվի։ Ամեն մարդ ինքը պետք է փոխվի, իր տան մեջ փոխվի, որովհետև հիմա հենց այսօր Պլուտոն մոլորակը վերջապես դուրս կգա այդ եղջյուրից, կլինի ջրհոս համաստեղությունը, մինչև սեպտեմբերի սկզբներն է տեղը գտնվելու, ուզած չուզած ամբողջ աշխարհը գնում է վերափոխման։ Մարդու մտածելակերպ, պապրելակերպ, պահվաշ, ճաշակ, հոտ, համիսկացողություն, ինչ ուզում եք վերցնեք, անկախ քեզանից փոխվում է, ով հինը դոփեց, են վատեմ, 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 ես ինչ այն, ինչ աթալան մալան, այն ով որ գրագետ է, ով որ գիտելիք ունի, ով որ լույսը տեսնում է, ով որ առաջ ընթացա, նրա գլխի վրայից կանցնի, կգնա առաջ ու իր մոտ լավ կլինի, որտեղ գիտելիքի ժամանակաշրջան ենք ապրում, նոր տեխնոլոգիաներ բժշկության մեջ, շինարարության մեջ, ամեն տեղում տեխնիկային նորարարություններ, գիտելիք ու մեր Հայաստան անպայման մասնակցելու է, Հայաստանը գնալով ծաղկելու է, 20 թվականի մինչև անգամ ասել, որ հաշվի են նստելու շատ հզոր պետություններ Հայաստանի հետ, հիմա մենք մաքրման մեջ ենք, քիչ է մնացել, դեռ պետք է մաքրվենք, սահմանների հարց կլինի, գիտելիքի, մարդկության, պաշտոնների, ու ղեկավարության բավականին էլի կադրեր կփոխվեն, թող փոխվեն, ես այդ էլի տեղ չեմ հանում ձայն, ուղղակի կասեմ, որ դեռ փոփոխություններ սպասվում է, հինը պետք է գնա, որ նորը գա, իսկ հնի մեջ այն ինչ որ եղել առաջվա մեր ղեկավարությունը, 5-րդ տարին արդեն ասում եմ, մինչև Փաշինյանը ընտրվելն էլ ասում է, որ հինը գնում է ու չի գալու, թող ոչ ոք ուսեր չփայփայի, եթե հինը պետք է վերադառնա, չի լինելու դա, բայց հիմա ով նոր կգա, որ երկիրը կարգի կբերի, դեռ չի երևում, իրոք չի երևում, էլ չենք խոսում ոչ մի բան, Հայաստանից քաղաքական առումով, ուղղակի փետրվարին, քանի որ ընտրությունները սկսվում արդեն Ադրբեջանի, այդ էլ ասել են, որ կանցնի Ալիևը ու մանիպուլյացիաներ կլինեն, հետո Ռուսաստան, հետո Ամերիկա, միջև աշնան վերջ, այդ ամբողջ աշխարհը ընտրություններ, քաոսներ սա լինելու է։ Ընտանեկան սովորույթների օր է համարվում, պապերի սովորույթների հիշողության, ինչպես են ապրել պապերը, տեսեք ինչ լավ բան է, ինչ լավ բան է, հենց այսօր Յուպիտը, Պլուտոնն է փոխվում և լուսի 10-րդ օր, մենք հիշենք մեր պապերը ինչ են եղել, նո հայ ժողովրդը ինքը մշակ ժողովուրդ է, հողի ժողովուրդ է, դրամարա մեր քիթը այդքան մեծ, հիշենք մեր պապերը ինչեր են արել, լավ ու վատով, արեստավոր, մշակ, նաև առևտրական, որտեղ չարչություն էլ կամ ես մա չմռանանք, սովորույթների, հիշողությունների, ինչպես են ապրել, ինչով են զբաղվել, լավ ու վատի, այն ալբոմները հանենք սև ու սպիտակի, որ կայնքան հետաքրքիր է, առաջվա հյուր, որ գնում են, միշտ ալբոմն ենք բերում դնում, միջև տան կինը, ընդեղ
care în ceor խոհանոցում մի բան սարքի, մի քիչ զբաղեցնում էին, կամ թեկուզ մի բաժակ թեյի շուրջ, ոչ թե սուրճի, թեյի շուրջ, որ թեյի հետ պոպոկի մուրաբա էր ելնում, որ լավ էր լինում հաց պանիրով, ավելի հետաքրքիր էր, քան այդ սուրճը խմելը. Ես այդպես եմ գտնում, կարող է ուրիշն էլ սուրճն է, սա պարտադրելու չի. Այդ սև ու սպիտակ, ու հիշում ես քո պապերին, հիշում ես քո տատերին, այդ սև ու սպիտակ նկարներով, միջև անգամ հագուստներով, ովքեր, ով են, ինչ են արել, որտեղ անցել է լրիվ մոռացվել է. Իսկ այդ ալբոմները մեր մշակույթն է, հենց թեկուզ հագուստով լինի, մտածելակերպով, ով քան երեխա ունեցել, որտեղ ապրի, որտեղից է գաղթել, ինչ էր արել, ամբողջ մի պատմություն, որովհետև այն մեծահասակները, որով մեր հայ ընտանիքներում է, իրանք արդեն մոտենում են մեծ քարավանին մոտենալու ժամանակը. Էլ չենք հասցնի 70-80, հիմա էլ կյանք հենքան է կարճացել, էլ ժամկետ չկա. Եթե առաջ 70-80 էր համարվում, հիմա արդեն 45-50 է համարվում. Կարճ է. Անսպասելի ամեն ինչը, անսպասելի, ոչ ոք չգիտի վաղ իր հետ ինչ կլինի. Ու այն երկարակեցությունը ինձ թվում էլ չի լինելու. Այն ժամանակվանից մարդիկ տեսեք 100-110 տարեկան, 90 տարեկան ավելի բոդրի է, ավելի աշխուժ է, քան 45-50-ը, քան 60 տարեկանը, ավելի էներգիական, որտեղ դա ժողովրդի ասած հին ոսկորը, այն նկարների մեջ, այդ ֆոտոների մեջ դա էլ են տեսնելու մարդիկ, որը որ հետաքրքիր է, ու պետք է հարց տանք, ինչ ես անում, որ դու այդքան երկար ես ապրում. Եղելա ծխել են, եղելա խմել են, զայրացել են, հոգին է մաքուր եղել, հոգին է ուրախ եղել, հոգին է բարի եղել, ու իր աղոթքներով, պարտադիչի անգիր տեքստեր, եկեղեցու պատեր պատշել, տատ նարթացել է Աստուն շնորհակալ եղել, որ ինքը կա ու իր աթոռները եկեքի համար աղոթք արել, վերջ, Աստուն է փառապանել, վերջ. Հիմա էլ այնքան կեղտոտված ամեն ինչը, որ այս սատուրմոլորակիցը, որ հոգևոր աշխարհ է տահակին բարդություններ, տհաճություններ, բամբասկոտություններ, պառակտումներ կգնա իր արմեջ ու նաև ժողովրդի ու այնքան հիմա Facebook-ը բաներ ագնում, որ մարդը Աստծուց հեռանում է, այս ամենի չսուտ է համարում, տեղեր կա գրում ես աստված էլ չկա, հա ինչ-որ ուշ կա, ով ինչ կասի, աղոթքը հզոր է, որովհետև լիքը այդպես կա, որ պարս հստակ տալիս է, թե ինչ հրաշքներ է գործել աղոթքը, նայես դու ինչքան ինչպես ես հավատում, որտեղ Աստված միշտ մեզ հետ է, ու մենք այդ շնչով, այդ փչոցով ենք Աստուծոյ, փչեց, մենք եկանք այս աշխարհ. Այս պատմությունները պետք է լինի, որպեսզի մենք փոխանցենք մեր երեխաներին ու թոռներին։ Լավ որ է տան շինարարական աշխատանքներով զբաղվելու, տխրությունը կարճատև է լինելու, այսօր հարկավոր չի տխրել, և շատ մոռացվող, եթե կտխրես, ինքը շուտ կմոռացվի նաև, երկնքին նայենք, տեսեք արևը կա, մի քիչ սառն է, բայց արևը կա, ինքը ջերմացնում է միշտ։ Ճամփորդության համար այդքան էլ խորհուրդ չի տրվում այսօրվա ճամփորդությունները, սկսվում ավելի ակտիվ հանգստի շրջան, էներգիան բարձրանում է և տեղին օգտագործելու համար ինֆորմացիաների կուտակում, որովհետև երկվորակում, ահա, այս ինֆորմացիաներն ենք մենք հավաքելու ու լսելու ենք, պարզա, հիմա Facebook-ն էլ հիմարություններ դուրս տվեց, ես առավոտը կարդացի, պատերազմական վիճակի համար, ես Հայաստանում դեռ այդպեսի բան չեմ տեսնում, ինչը որ այդքան ասում են, ուզում եմ խաղաղ ապրել։ Ես բնական հանգստանում եմ սահմանի վրա այն ձյունը, որ շատ-շատ է, զինվորները, որ չմրսեն, ձյանտակ չմնան։ Մենակ էտ է ինձ իմ հանգստացնում։ Իսկ այդ կրակոցներ միշտ էլ կա։ Մենք էլ ենք կրակում, նրանք էլ ենք կրակում։ Բայց հիմա էլ են չի ինչը, որ եղավ այն 20 թվականին։ Ինֆորմացիայի կուտակում աճող լուսին է, ուժերը հավաքել, աճող լուսնի ժամանակ նայենք, միշտ ասել եմ, լուսինը շատ ազդում է հատկապես կանանց վրա և ջրային նշանների վրա,
umblusin, հիմա շատ են իրենց 40 կոպեկի տեն այդքան գրվումը, umblusinը ցկան մեջ է, հատկապես որ խմիչքա տալի, ավանտյուրա տալի, խաղամոլություն տալի, եւ umblusinը խեցկետինումա դա աղջիկ մամա, ու այսպես ասենք, զավակ եւ մոր հետ հարաբերություններն են, որը լինորից լուսինն ազդում է։ Մարդիկ արդեն իրենք որտեղ սանհատական է։ Մարդիկ իրենք պետք է որոշեն լուսինի մեծ անալն է իրան վրեն, ոնց իր վրեն ոնց ազդում, թե որ պակասում է իր վրեն ոնց ազդում։ Հիմա մեծանում, ասենք, ինչքան լուսինը մեծացավ, այնքան իմ փողերը կշատանա։ Ինչքան լուսինը մեծացավ, այնքան ես կլինեմ առողջ ու իմ գործերը լավ կլինի։ Պարողոս ջան, դուք էլ ծկան նշանի տակ եք ծնվում, այնպես որ լուսին եկեք ձեր վրա դրական վերցնենք։ Հիմա էլ ես ձեր դեմքին ամեն դուք բավականին առաջվանից փոխվել եք դեպի դրականը ու սպասում եմ, որ շուտ կաք, որտեղ ես լիքը լավ հետաքրքիր նյութեր եմ պատրաստել, որ տետատե խոսենք։ Բնական մստեկի մարչև խոսենք։ Ու շուտով է լինելու։ Այո, շուտով է լինելու դա։ Հետո ձեր ծնունդն է մարտը, չմոռանանք։ Այս մի բան էլ ասեմ, ես սիրում եմ մեջբերումներ անել, որտեղ ինֆորմացիան այնքան շատ է, մոռանում են։ Իմ տղան զարմանում, ասում ասում, ինչ ես գրում, դու առաջ չէիր գրում, որտեղ չեմ կարող հիշել, տարիքից էլ է, ինֆորմացիան շատ լինելուց է։ Այն բոլոր մարդիկ իրան ծննդյան օրվանից էլի անհատական է, ես ուղղակի ընդհանուր եմ ուզում ասել, որ բոլորին դա կվերաբերվի։ Ծնունդից 12 օր առաջ մարդիկ իրենց լավ չեն նզկում։ Լավ չեն նզկում, նաև նայած ինչ մեկը նյարդային է, մեկը մելանխորիկ է, մեկը կարող է գլուխ ցավի։ Այդ վիճակով նաև ծնողն է լինում, մայրը, իրեն լավ չի զգում, որտեղ մոտենում է երկունքի ցավերի ընթացքը, շրջանը, կապ չունի քանի տարեկան է, կարող է 70 տարեկան լինի մայրը, էլ է այդ ընթացքում ինքը իրեն վատ կզգա երեխայի ծնունդը, այդ կա այդ բուն դրած ամարթու մեջ դա։ Եվ մեկ էլ 12 օր հետո ծնունդից հետո, որ արդեն պլտ երեխան եկավ այս աշխարհ, արդեն ուրախություն է, հիմա միշտ ընդեղ որովայնում, մարգանդում, պտուղը լավ է, տաք է, ինքը և սնվում է, և տաք է, և ապահով է։ Երեխակը ոնց որ չի ուզում դուրս գա այս աշխարհ, դժվարությամբ է գալիս, որտեղ մաման էլ չի ուզում, կոչվում է Նիժդանի, ոնց են ասում, Նիժդանի ռեբյանդը, չսպասվող, ոնց որ մաման չի ուզում, որ այդ երեխեն գա այս աշխարհ, անթա դժգոհությամբ, այդ երեխեն դուրս եկավ ամբողջ կյանք իր մոտ պայքարա լինելու։ Ես դրա համար եմ ասել, մամաներ, եթե դուք հղիք, այդ հաստիրակությունը հենց հղիության ժամանակ է երեխայի սկսում, ինչքան կարող լավ բաներ մտածեք, թե չէ ամբողջ կյանքը, եթե դուք կտանջվեք եւ այդ երեխեն, ու դրոշմը դրական դրեք այդ երեխու ճակատի, որի մեր երեխեն շատ հաջողակ է լինելու։ Մենք բոլորս առողջություն ենք ասում, բայց ազգը հիվանդ է, ասեք հաջողակ է լինելու։ Եթե հաջողակ եղավ, մատդ փուշ մտնի, դու անմիջապես կհանես, բայց մենք առողջություն ենք ուզում, գերանը մտնում մեր մատը, որ ինֆեկցիա տալու, հետո ձերքը կտրում են։ Եկեք ասեք, որ մարդը պետք է ծնվի հաջողակ։ Ինքը արդեն արգանդում, իմ երեխեն շատ հաջողակ է լինելու, ու երջանիկ է լինելու, սիրուն է լինելու, ինչ ուզենա իր մոտ ամեն դրականը լավը կատարվելու։ Այսօր էլ այդպես օր է հենց, այս Պլուտոնը հենց փոխվեց, անմիջապես ինչքան կարող դրական բաներ դրեք, սա էլ է գիտելի քո ուղեղը, ինչ տնես, այդպես կստանաս, ամեն մարդ էլ իր հավատքի չափով ստանա։ Ինֆորմացիաները մի անբարին ենք ստեղծում և անելու, հաճելի շփումներ այդ միջավայրում պետք է լինենք, հաճելի շփումների օրը համարվում, մի հարվածով կարելի է կատարել ամեն ինչ, շաբաթվա գործը, ինչ որ գործ դու որոշել ես շաբաթվա մեջ անես կարելի է անել, հաջողված օր է համարվում և բիզնեսի, և կարիերիստների, ովքեր ուզում են ինչ-որ վերելքների, բարձունքների, իմիջալոց շատերի մոտ է դա ստացվելու կլինի, ու Մերկուրն էլ քանի հիմա գտնվում աձեղջուրում, դա կարիերայան ու լուրջ գործեր, կազմակերպչական աշխատանքներ, մարդիկ, ովքեր խելացի են, ովքեր իրենց տեղում են, իրոք իրենց տեղում են, կմնան ու կգնան առաջ, իսկ ով իր տեղը չի, դուրս է գալու, սա տեզերքն է։ Մենք ասում ենք ղեկավարն անում, բայց իր պահը հասունացել է այդ տեղի լինելու համար, տեզերքը բերում այն ծրագրը, դուրս արդեն էլ քո տեղը չի սա։
Հնարավորությունները բաց չթողնել այսօրվա լավին, լավ է ինքնուրույն հարցերի լուծում, հասարակական նաև կոլեկտիվ աշխատանքները լավ են համարվում, լավ է պայմանագրեր կնքել, եթե անհրաժեշտ է, կարելի է շատ հեշտությամբ արգու վաճառք անել նաև։ Այսօրը հիվանդները իրենց լավ կզգան, դուք լավ կզգաք, դուք հիվանդ չեք։ Չէ, դուք հիվանդ չտոտ չեք, դուք հիվանդ եք, մի քիչ տակարեք, արդեն ձեզ լավ կզգաք, ես էլ հիմա տեսնում եմ, որ դուք ձեզ լավ եք կզգում։ Ու գիտենք ձեր ծառը, ծառի համար ասել է, ես գրել է, ձեզ չգիտեմ, երևի չեք նայել, ձեզ Viber-ով գրեցի, պարոն Ղոշչյան, լիպանա ձեր ծառը, չգիտեմ հայերեն ոնց է, գտեք լիպանը, տեղ որն է, լիպայի ծառը գրկեք, այդ էներգիան շատ ուժեղ ստանում է մարդը։ Բուժօգնությունը դրական օրը համարվում, այսօրվա բուժօգնությունը դեյտավ պահպանել, բայց անոթի չմնել։ Նորից եմ կրկնում, ընտանեկան խաղաղ հանգստի օրը համարվում, բաղնիկ գնալը լավ է այսօր, այն բաղնիկը, որ ծեծում են ավելով ու քիսային անում, ամեն մարդ իր տանը ունի այդ դուշը, այդ բաղնիկը, բայց բաղնիկ գնալը յուրահատուկ բան առաջ տոնը համարվել, այն թորիկին հիշում եք, որ կնգաստանում են բաղնիկ, հետո վարդերով գալի դիմավորում ֆայտոնով, բաղնիկ գնալը տոն էր առաջ համարվում, հետաքրքիր, այնտեղ այնքան բաներ ես խոսում, ծանոթանում, բամբասկոտության լավ տեղ է համարվում, ու քիսա չի կար հատուկ, նալիկներով գալիս էր կտ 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 կտ, հանրային բաղնիկ հիշում եք, ով էդ ժամանակ բաղնիկը, Մաքսի փողոցի վրա, բասեինի կողքը, ինչ լավ բաներ էր, բայց վերացավ, ամեն ինչ վերանում է, հետաքրքիր էր է բաղնիկը, օրը տանցկացնում ես ամբողջ բաղնիկում, այս այն ծոր է այսօր, տեսեք հնի մեջ է տալիս, հակառակ սերի հետ, հակառակ սերի հետ շփումը վատ չի համարվում, հոգևոր բավական հոգևոր կստանանք, հոգևոր բավարարվածություն կստանանք, խոսք այսօրվա շատ կարևոր է, վիճելը բացարձակ տեղին չի լինի, որը կբերի հեռացման, այս զուգերը, այսօր զուգերը կարան իրար սեր խոստովանեն։ Ամուսիները թեկուս լինեն 30 տարու ամուսիներ, ինչքան կարան այսօր իրարից հիշեն իրենց անցյալը, այն օրերը, երբ որ իրանք նոր են իրար գտել ծանոթացել, վախենում են մարդիկ սեր խոստովանել հիմա։ Բաժանությունները դրա համար շատ-շատ ատվի, միջալոց շատ կա բաժան, ամուսնալուծությունները ահավոր է գնում։ 10 օր լավ է բեղնավոր, 10-րդ օրը բեղնավորման համար լավ է համարվում այսօր, որ ամուսնության պայմանագրեր կնքելու օրը էլի նորից լավ է համարվում, մարդիկ պետք է շնորհալի, այսօրը ծնված մարդիկ շնորհալի են լինում, ձերքի վարպետներ են համարվում, ճամփորդություն սիրող մարդիկ են, որ իրենց համար հրաշալի օր է համարվում, ընտանիքների ամրացման, զույգերի միաձուլման, այդ օրը մարդիկ, որ ծնվել են լուսնը, իրանք ամեն կերպ աշխատել են, որպեսզի իրանց ընտանիքը ամուր լինի ու բազմազավակություն լինի։ Ազգականների հրավերքներ այսօր լավավորան են մարդիկ, կազմակերպեն, ու հետաքրքիր բանը, մարդիկ եթե սենց հավաքվել են իրար հետ, քանի հոգի կլինի, երազներից պատմեն, ով ինչ երազ տեսավ, լավ բան էր, բայց լավ, ուրախ, ամեն ինչը հումորի վերածեն, գունավոր պայծառ հարկավոր չէ խորանալ իրական, երազները գունավոր են այսօրվա, ավելի պայծառ են և հարկավոր չի խորանալ ոչ մի կեղտոտ մութ ու վատ բաների մեջ, այսքանը, տեսակ ինչ լավ օրը համարվում։ Այո, տիկին ուշա, մոլորակները ինչ հատակեցիք, մոլորակները ինչ փոփոխություններ են սպասվում առաջիկայում և ինչ կտադամ ես։ Լուսի, վերջապես Պլուտոն ասեցի, դու բոլոր աստղաբաններ հիմա դրան սպասում են ու ես մտածում եմ, ես ինչ ա լինել ու սենց արտառոց սեսացով, որ բոլորը դրան է սպասում ու աստղաբաները, ես նաև ռուսներին եմ նայում, որոշ մասը դրական է ասում, լուսավոր շատ պարզ, որոշ հիմա այսայ ա լինելու հոնքերը կիտած, մեզ մոտ հատկապես վատը շատ են ասում, բայց ես այդ վատը չեմ տեսնում։ Մեր աստղաբաններից Հայաստանյանի միակը Էլյա Հովհաննիսյանն է, որ ես չեմ լսել ինքը որևիցե վատ բան ասի, ու միակ աստղաբանը, որ չեմ լսել որևէ աստղաբանի քննադատի,
Հիմա ես վերջերս ինքը մի ելույթների ժամանակ ասեց, որ 24 թվականը պատերազմ չի լինելու ու շատ ծաղկուն, շատ լավ է լինելու Հայաստանի վիճակը, գնալով ավելի լավ է լինելու։ Այնքան մարդիկ ուրախացան, այնքան լինես, ու սկսեցին գովել-գովել շնորհակալ լինել, բայց միջև այդ անդադասում են, «Էս ի՞նչ ախոսում է»։ Ում ուղեղը հասու չի լուրջ բաներ լսելու, քննադատումը։ Ով մասնակից չի քննադատումը։ Ուզում են, որ բերաները փակեն, քտները չխոթեն ոչ մի բանի մեջ, եթե դու մասնակից չես, քո կարծիքները քո մեջ պահին, քո կարծիքները գնա քո նմանի հետ խոսի։ Իրար հետ ինչ ուզում եք, խոսեք, ասեք, բայց բարձրաձայն մի ասա։ Ու կոմենտներն էլ մի լցրեք կեղտոտ բաներով։ Ես ինձ վերջերս մեկ-մեկ պատասխանում եմ իրանց։ Մեկ-մեկ նենց եմ ուզում մի լավ չապալախ տամ դրանց բերաններին, որ հիմարություններ դուրս չտան նույն մարդիկ, ու բոլորին քննադատում են, ինչ անես, մեկա իրանք ողոքելու են։ Պլուտոնը կլինի ջրհոսում, դա նաև արևն է։ Այսօր վերջապես մենք մտնում ենք ջրհոս։ Այդ եղջյուրից դուրս են գալի և արև, և Պլուտոն նույն կենդանակեր, սա վատ չի համարվում, միջև սեպտեմբեր 2-5-ը, մոլորակներ կան արագ են պտտվում, մոլորակներ դանդաղ, ես միշտ աշխատել եմ, ես քան տարի իմ աշխատանքների մեջ, մի շաբաթ առաջ ավել ես կոմենկում ասում եմ, որտեղ դեռ շորշոպները կա, ինչքան էլ ինք ասենք դուրս է կա, մի անգամից չի, որտեղ այնտեղ զրո աստիճանները, լինում են մի շաբաթ, լինում է 10 օր, դեռ 0-ը, այսինքն դեռ այդ շորշոպը կա ու տալիս է տեզերքը հնարավորություն, որ մարդը մտածի, մի անգամից չես կարա դու, արևից, որ դու մտնում ես, մթից, որ մտնում ես լույսենյակ, աչքերը ցավում է մի անգամից, այդ վիճակն է, պետք է համակերպես կամաց-կամաց։ Եվ սեպտեմբերի տենց 5-ից հետո նորից էլի դուրս կգան, միջև աշուն, նոյեմբերի կեսեր էլի նորից կմտնի այդ ձեղջուր, սա ինչ է տալիս։ Այս մի փոքր ժամանակաշրջանը, այս օրվանից միջև սեպտեմբեր, տալիս է մարդուն մտածել ու այս նորությանը, նորարարությանը համակերպելու համար, որտեղ 20 տարի դեռ դա տևելու է, դա 25 թվականից կսկսվի արդեն։ Նու դեկտեմբերից էլի նորից կմտնի երկը ջրհոս, միշտ մտածում եմ, ռուսերենը, հայերեն ասեմ, վադալեյը մտնի ջրհոս, 20 տարի տևելու է դա։ Իսկ այդ ջրհոսում 15 տարի էր, այս էլ հիմա 20 տարի կտևի, Ռուսաստանի շատ ավերաբերվելու, ու հիմա էլ Պլուտոնը շատ-շատ տալիս է փողային հարցեր, խաբեություններ ահավոր է լինելու, ահավոր ու սկսվել արդեն, ես ինտերնետում գրում են, այսքան փող կգցես, այսքան գումար կգա, այսքան 1000 եվրո դու կունենաս անմիջապես հարստանաս, բոլորը սուտ են, ու ես լսում եմ բավականի մարդիկ ահագին տուժվել են, ավանտյուրա, խաբեություն, աշխարհով մեկ, մերս միամից շաշ հայերի վրա ահավոր ազդելու է, որտեղ արդեն տուժվել են, ու ես շատ մեծ կասկածի տակա, որ իրանք կվերադարձնեն, նու կարան գումարները հետ տանել, չեն կարող, որտեղ դա մի կեղտոտ կազմակերպություն է, տակի ծանումը, ինչ էլ ուզում եք անեք, ինքը չի լինելու։ Այդ թալիսմանները, էլի գումարներ, որ վրեն աղոթում են, ինչ են անում, թալիսմաններ են վաճառում, հիմա կդնեք, կանեք ու ձեր գործերը կլավանա, այտենց լինի ամբողջ աշխարհը հարստության հաջողության մեջ կլինի, այսպես բաներ էլ չկատարվի։ Իսկ այս բաները, տարերքը, աղետները, որ լինում է աշխարհում, որ ավելի շատ է, քան պատերազմը, ու հենց հիմնականին երկրների նախփում, ովքեր հայազգի վրա ձեռքը բարձրացրել, հենց այդտեղ պատերազմներ կլինեն, կոտորածները շատ կլինի, աղետները դա շատ կլինեն, ով հայ ժողովրդի վրա ձեռքը բարձրացրել, ով ուզում է լինի, հենց իրենց է լինելու, դա ու այդ երկար կտևի։ Բայց ընդեղ էլ միամից ժողովուրդ էլ ամանում, նրանք մեղավոր չեն, բայց այդպես է, ոնց որ մեզ այնպես էլ ընդեղ։ Ջրհոսը ազատության ձգտողը, մարդկային շփումներն է շատանալու և դա խորհուրդ է տվում, վերջապես մարդիկ այդքան, որ ես ասել եմ, միասնականություն է բերելու հաղթանակ ամեն ինչի, վերջապես մարդիկ այ միջև սեպտեմբերն այս փորձության շրջանը, եթե մեր ազգը կարողացա միասնական լինել, որտեղ դա տրված է վերևից, մի գաղափարի, ինչ ենք մենք ուզում, ազատություն, անկախություն, գիտելիք,
Ազատությունն ու պատերազմը չլինելու մասին է խոսքը, ամեն մարդ իր ընտանիքով, իր դաստիարակությամբ, իր գիտելիքով, իր աշխատանքով զբաղվի. Առաջինը դաստիարակություն քո ընտանիքում, քո երեխեքին. Եթե ոչ, հակառակումը ջեր հոսի առյուծն է, որ այն մեր ամբարտավարն ազգն է, որ քտները տնկած լոպազ ենք, մենք ամեն ինչ գիտենք, բայց ոչինչ չգիտենք, ով գոռում ամեն ինչ գիտեմ, նա ոչինչ էլ չգիտի. Այդ ամբարտավաններին հարվածները կա. Եվ այն խաբեությամբ փողատերերը ավելի շատ փող կունենան, այս կզայրացնի մյուսներին, բայց այն գումար շատ-շատ գումարներ, եթե միջև այդ ինքը աշխատեր $100, հիմա կարող աշխատի $1,000, բայց դա աշխատանք չի, դա խաբեությամբ փողեր հավաքելն է։ Հենց այդ գումարները գնալու իրանց ընտանիքների, երեխեքի նարկոտիկների խաղամոլության, իսկ խաղամոլությունը հիմա շատ է լինելու, կա ու ավելի գնալու է, այդ ինտերնետով էլ կխաղան, հեռախոսներով էլ կխաղան, հիմա էլ որ սարքավորումներն ավելի կփչանան, ավելի տհաճ բաներ կլինի, այդ իրանց այդ կապերը լրիվ կկորի, այնով որ խարդախցով փող է ուզեցել աշխատի, իրանց կերպանն ավելի կգնա, բայց այդ գումարները գնալու է կամ հիվանդանոցների, երեխեքը խաղամոլ կլինեն իրանց, ու նարկոտիկներն էլ գիտեք ինչ է բերում. Եվ խմիչքը, և նարկոմանիան, և խաղամոլությունը հիմա շատ-շատ է գնալու։ Այդ կար, բայց հիմա ավելի է գնալու, և այդ գումարների վատնում։ Փողատերերին է դա վերաբերվում։ Բոլորի խորհուրդ կտրամ, կենտրոնացեք ձեր կարիերայի և ֆինանսների վրա։ Տնտեսել է հարկավոր, հարկավոր չի, որ դու երկու մեքենա ունենաս, երրորդն էլ ունենաս, ես հարց կտամ, այն երրորդն չի համար ես առնում։ Առանց դա մեր այս փոքր փողոցներում տեղ չկա քշելու։ Հեծանիվ քշեն ավելի լավ կլինի։ Ավելի մաքուրը, ավելի մարզանքային են, բայց այն էլ հեծանիվները կգան կխանգարեն, տաքսիստները կճղանան։ Ապահոված բարեգործության տրամադրվել, այո, ապահովածները պետք է բարեգործության տրամադրվեն, այդ ջուր ինչ ա տալիս, որտեւ դեր ինչքան հիշում եմ Մարսն էլ անտեղ, թե Վեներան էլ հիմա կմտնի, հա, այդ ջուրներին ուշադրել եղեք ձեր ֆինանսներին, կորուստներ կունենաք ու հոգնածություն կա այդ ջուրների մոտ, այլև ուզում եմ ասեմ իրակերպարը պարզ երևալու է, դա այդքան իրան, ու կհաղթի, այդ օրը լուսինը փետրվարի 7, այդ օրը դեր կանդրադառնանք, համ լուսինն է այդ ջուր, համ ինքն է այդ ջուր, Մերկուրին է այդ ջուր, ավանտյուրաները գնա, մենք էլ կողքից կտեսնենք, թող մենք տեսնենք ամեն սխալ, որ այդ սխալ մենք չկրկնենք, ոչ թե ուրախանանք թշնամու վատով, հարկավոր չի ուրախանալ, թշնամու սխալներով մենք մեր սխալները պետք է ուղենք, ոնց որ անում են հրեաները աշխարհի։ Աշխարհում հրեաները միշտ ուրիշ ազգերի, հատկապես հայերի սխալների վրա են ուղղվում, որտեղ ճիշտ են իրենք մտածում։ Այսպես, պարոն Ղուսչյան, լսում եք ինձ։ Այո։ Ու ծորաբար դեզանից նաև ոյ հետաքրքիր պատմության, ունեք այսօր նման պատմություն։ Հա։ Հետաքրքիր փոքրիկ բան եմ, ուղղակի մի քիչ շեղելու ես այս վիճակից, դրա համար այսպեսի փոքրիկ պատմություններ եմ գտնում։ Մի ջութակահարի մասին եմ ուզում ասեմ, 6 տարեկան, 1906 թվականին է եղել Կաունասում, հայտարարություններ, աֆիշներ էր գրած, որ 6 տարեկան մի պատանի Մենդելսոնի ջութակի կոնցերտ, ինքը ջութակարը, կոնցերտը պետք է նվագի ու 40 րոպե։ Մարդիկ զարմանում են ամբողջ աշխարհի, որ դեռ նոր է սկսել քայլին, 40 րոպե ոնց կարող է ոտքին կանգնած, այդ ջութակ ու նվագի ջութակ, այն էլ Մենդելսոն։ Արդեն մի անգամ եղել է համերգ, մարդիկ լսել են, իմանալով հանդերձ, ամբողջ աշխարից գալիս են այդտեղ, Լեհաստանից, Չեխիայից, Անգլիայից միջև անգամ, Ամերիկայից, բոլոր տեղերից գալիս են, որպեսզի այդ տղայի համերգը լսեն։ Ու բոլորը հավաքվում են, տեղ դադար չկա դահլիճում, որոշումը արկեստերը, որ հրապարակում անի, որպեսզի այդքան մարդիկ կարողանան լսել, համարյա 60,000 մարդ է հավաքվում։ Ու գալիս է տղան, արդեն դիրիժորը պատրաստ, ժողովուրդը նստած, արկեստերը պատրաստ, այս տղան չի ուզում նվագի։
Ինչ նա պատճառը, խրովել գլուխը կախել, որ չեմ ուզում, չեմ ուզում, ինչ նա պատճառը։ Եվ այդտեղ տոնավաճառը, մենք էլ գիտենք տոնավաճառը միշտ ուրախություններ, պարեր, խաղեր ա լինում, ու խրովում ա ինչ ասում, ամբողջ իմ հասակակիցները այնտեղի շուկներ են քշում, իսկ ես այստեղ պետք ա կանգնեմ ջութակ նվագեմ։ Ուզում ա գնա ինքն էլ էտ էշը քշի։ Այդտեղ խաղեր կա էշերի վրա, փչուրի շուկները, կուռակները, ժողովուրդը այդտեղ Տիրեժորն ասում է, ոչինչ, արի դու նվագի վերջացրու, հետո դրանից հետո կգնաս, բա չէ ու չէ, իր համառությամբ, քանի հիշուկը չեմ նստել, չեմ նվագի, եւ ամբողջ այդ 60,000 ժողովուրդն ասում է, մենք կհամբերենք, գնա, տեսեք ինչ մեծահոգի են մարդիկ, այս տղան գնում է իր հիշուկը քշում, ինչքան ուզում է, այնքան քշում է, եւ հետո այդ հիշուկին հետը հեծնած, հիշուկին հեծնած, բերում է ու կապում ատեղ, հենց բեմի կողքը, ու նվագում է համերգը, ու հետաքրքիրը ինչ ասում, որ կենտրոնացում ամբողջ գնում է այդ իշուկի վրա, այդքան ժողովրդի, ոչ թե ջութակարի, եւ այդ ջութակարը ով ա լինում, վիրտուոզ, վիրտուոզ ջութակարը, 6 տարեկանում արդեն, Յաշա Հեյֆեց, ես իրան գտա արդեն մեծ հասակում, դրել էի մեջը հրաշալի աննվագում, հրաշալի, նա ամենավիրտուոզ ջութակարներից մեկն ա եղել մարդկության պատմության մեջ եւ հրեայերի միջալուց, չնայած ռուսա եղել ծնողը, հայրն էր կարծեմ, նա մի կես ժամ լավ հեծնեց իշուկին, հեսա նորից կարծում եմ, հետո կենթանում կապում են բեմին, համերգի մեկնարկը տրված էր իշուկին, ամբողջ համերգի ընթացքում էշը չի խանգարել, համերգը շուրջ երկար տևեց, իշուկի համար համերգ են տվել, այսքանից է փոքրիկ պատմություն, հետաքրքիր էր, չէ՞, որ էշն ա եղել գլխավորը, ինչ ասեմ էլ ձեզ, ասեք։ Հասկանալի է, հասկանալի է։ Տիկին Լուսյա, դե դուք միշտ մեզ անակնկալներ եք մատուցում ձեր ինքնատիպ պատմություններով, և պիտի ասեմ, որ մեր ունկնդիրը պատահական չի, որ ամեն կիրակի ձեզ սպասում է։ Կապը շարունակում եք պահպանել մեր հեռուստատեսողների հետ, հատկապես Բաս TV-ի։ Պարոն Խուշչյան, մի փոքրիկ բաներ այսպես գրել եմ, ես կուզենան դա այլ ասել, ժամանակը մի փոքրիկ մնացել է, ինչ եմ ես գրել, քանի որ հիմա պատերազմ գնաց, հարձակվում գնաց Իսրայելի վրա, այդտեղից հենց Իսրայելից էի ուզում ասել, որ գիտեք, որ Իսրայելի ղեկավարության երեխաները պատերազմի մասնակցել են, եղել են նաև զոհվել են, ղեկավարություն, իրենք էլ են մասնակցել, և իրենք էլ դա էլ ազգի երկրի մասին մտածողներն են ու կորուստներ էլ ունեցել են։ Դուք հիշում եք մի զինվորական կար, Լեբեդև են թավ ցանով մեկը կար, ու կարծեմ վերտալոտի ծնգավ, Լեբեդև, կհիշեք, ես կար ինտերնետում իր խոսքը, որ եթե էլիտայի երեխաները գնան պատերազմ, պատերազմը կվերջանա, իսկ ոչ մի էլիտայի այդ օլիգարխների այդ հասարակության երեխեքը բանակ չեն գնում, պատերազմի չեն մասնակցում, մեզ էլ ա տենց, մեզ մոտ էլ ա տենց, ամեն տեղ ա տենց, այդպես չի միան մեր հայերի համար ասենք ամեն ինչ, որտեղ աշխարհն է այդպես։ Հա, ես էլ իմ կողմից էի գրել, որ ես կուզենայի, որ մանկապարտեզներ բացվեր, որտեղ երեխաներին էսթետիկա, էթիկա ու կուլտուրա սովորեցնեն, ոչ թե անգլերեն սովորեցնեն, ռազմական, ֆիդայական երգեր սովորեցնեն, անգրագետ ձևով հայրենասիրության կոչեր մեջ տանեն, երեխան պիտի երեխա մեծանա, երեխան երեխա պիտի մեծանա, ու մեր մշակույթը սովորեցնեն, որ մենք ինչին արժեքավոր մշակույթ ենք ունեցել, այլ ոչ ռազմական երգեր, յուրաքանչյուր մասնագետ կարող է աշխարհի դիմացի համար ինչ եմ տալու, հա, հա, որ երեխաներին պետք է սովորացնեն էթիկա, ոչ թե պատառաքաղով օգտվել, դա չի հարցը, որ փողոցում չթքեն, որ բարի լինեն, որ հասկանան սերն ինչ բանն է, մաման պապային հաշվի նստեն, մաման պապանեն էլ պետք է, ու մամաների համար էլ հարկավոր է մանկապարտեզում կանչել դասերը տալ, որ երեխային չի կարելի այդքան դիտողություն անել, ու երեխայի ամեն վատի համար չասեն, որ դու սխալ ես, շատ պետք է երեխաներին ծնողները հաշվի նստեն, շատ պետք է երեխեքի կարծիքը հարցնեն, մի
Mi երեխա ասեց, որ ես վերջերս խոսում եմ հետը 11-12 տարեկաններ, ասեց ես այս դասատուին չեմ սիրում, ասում եմ ինչի համար, որտեղ ինքը չար է, ինքը ծնողներին բոլորին բողոքում է երեխեքից, որ ես իրան լավ չի պահում, ինքը լավ չի պահում, մաման ընդեղից ասեց, բայց ինքը ճիշտ է ասում դասատուն, սխալ բան չի ասել, ես մամային դիտողություն եմ անում, ասում եմ չի կարելի տենց բան ասել, ով ասեց, որ ինքը ճիշտ է ասում. Ընդհակառակը դու քո երեխուն ասա, որ դու ճիշտ ես, բայց հետո այնպես իրան հասկացրու, որ դասատու, բայց ով ասեց, որ դասատու է, պետք է իրանք բոլորը ճիշտ լինեն, հիմա երեխեքան ավելի ճիշտ են, դասատուն իրա կամքը թելադրում է, ազատություն է պետք, այդ ժամանակները փոխվել են, այն մանկավարժությունը չկա, երեխեք դասատուները նայում են, ես կա դասատու կամ մանկավարժ, այն մանկավարժը ես հիմա չեմ տեսնում, դաս տվող ու հետաքրքիր չի, երեխաներին հարցնում ես, դասը իրան հետաքրքիր չի, ասում ես ինչի, դասատուին չեմ սիրում, ինչի չես սիրում, որտև դասատուն կոպիտ է, որտև դասատուն չի ասում էր, ինչ ես ուզում եմ, երբ որ դասատուին հարց ես տալի, դասատուն ինձ հստակ չի պատասխան տալի, ասում է կարդա, դասըդ լսի, այդ չեղավ մանկավարժը. Դպրոցները շատ կարևոր են, հիմա սիստեմը փոխվում է դպրոցներում, մեր ժողովուրդը սովորչի նորության, որովհետև հիմա նորությունները շատ-շատ ալ լինելու, փոխվում ամեն ինչ, մենք առաջվանը չենք դոփելու, մենք առաջվանը չի լինելու, ես պատմության դասագրքերի համար էլ կարդացի, ես այդտեղ չեմ խառնվում, բայց սխալ բաներ շատ կա, շատ-շատ սխալ բաներ կա, որը ծրագիրակալից հեռվից ու անում են, ու անում են սխալ բաներ շատ են անում, ու սուտ բաներ էլ շատ են անում. Իսկան։ Եղավ տիկին դուքա։ Ես ուզում եմ լավ նոտայով, որ մենք եկեք լավին սպասենք, որտև տարին իմ համար ես ինչքանով նայել եմ, վատ տարը չի համարվում, աղետներ շատ ալ լինելու, այդ երկնային աղետներ շատ կլինի, մեր Հայաստանում ես չեմ տեսնում այդպես բաներ, ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը դաստիարակված լինի, որտեղ բան դաստիարակությունը շատ-շատ է, դա ծնողից է գալու, առաջինը ծնողը պետք է դաստիարակվի, ու աշխատի Facebook-ում հերիքա իրան ցույց տա, չտեսավարի, ուտուման նկարումա, քնուման նկարումա, ամուսին իրա կնոջը դավաճանումա, ես գիտեմ, բայց ծննդյան օրը այնպեսի մի սիրո խոստովանություններ ասում, ինչ ես ուզում դու ցույց տաս տա, ինձ իմ հարցերը Facebook-ում, երեխան գարշակին նստած Facebook-ում, երեխան սոսկահատում Facebook-ում, գնում են ինչ-որ քաղաքներ ման են գալի, նկարում ցույց են տալ, դա չտեսություն է, ավելի հետաքրքիր անեկդոտներ գցեք մեջը, ձեր մանկության հետաքրքիր պատմություններ պատմեք, երկա ձեզ գցեք, որտեղ ոչ մեկի դա հաճելի չի, մինչև անգամ զզվել է այդքան մարդն իրեն ռեկլամ անել, ես այդ չի կարաչացի, որտեղ հիմա մայիսից այդ ռեկլամը շատ-շատ անալ է, որը հաճելի չի ու տհաճ կլինի տեսնողի համար, հիասթափություն կտա հենց այդ մարդուց, այսինքն այդ մարդ իր արժեքը կկորցնի, ինչքան փակ լինես, այնքան հետաքրքիր կլինես, Աստված բոլորիս հետ։ Շնորհակալ եմ տիկին, իսկապես Աստված բոլորիս հետ, ամենակարևորը լինենք առողջ և լավատես։ Այսօր այսքանը աստղաբան հոգեբան Լուսյա Հակոբյանն էր, սիրելի բարեկամներ, այսօր Բաս TV տաղավարում։ Սպասեք նրան արդեն հաջորդ կիրակի, ցտեսություն։